յուրաքանչյուր մարդ պիտի տեսնի, զգա եւ ոտք դնի իր հայրենի հողին, կամուրջներ ձգի, հաստատակամ եւ ուժեղ դարձնի հայրենիքը, հիանա եւ զմայլվի արարատով, ըմբոշխնի կապուտաչյա Սևանի ծովալիքները, մայր եկեղեցու զորությամբ աղոտ քղի առաստված եւ իր մոմը վառի, գլուխ խոնարի անմեղ զոհերի ուշարձանին եւ ծաղիկ դնի. Արի տուն, քո տունը, քո օջախը, քո հայրենիքը, տես և իմացիր, տես և երազիր, տես և կառուցիր, արի տուն։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարություն։